Իսկ հիմա անդարձ իմ անունն է հերուստաշոուին։ VTV եթերում իմ անունն է հերուստաշոուին։ Բարև ձեզ, իմ անունն է Սաֆիա Ռատար։ Կարող եք սկսել։ Բլը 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 բլը, նա պրշլա, Լավ, իսկ ուրիշ ինչ կարող ես ցույց տալ։ Ուրիշ։ Քաչար Սաֆիա Ռատար։ Բլը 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 բլը։ Իմ անունն է Արսեն Սաֆարյան, բայց դու չես գալիս, միայն քո մասին եմ լալիս, ուր ես սիրելիս, արի մոտս, սիրելիս, սիրելիս։ Ձայնի մասին չեմ ասում, բայց տեսքով ընդհանրապես Արսեն Սաֆարյանին նման չես։ Դե մենք տանը տելևիզոր չունենք, ես իրան միշտ ռադիոյով եմ լսել։ Խիսենս չի հարցնում։ Իմ անունն է Լեոնցև։ Ո՞նց է պատրաստ եք սկսել։ Не похоже на меня, не похоже на тебя. Просто так прохожий парень чернокожий. Мекропе. Բայց դա Լյոնցևը չի, դա Լիանիտ Ագուցինն է։ Հա, ուրեմն Ագուցին։ Похоже на меня. Հա, բայց ի՞նչ։ Իմ անունն է Ռաֆի Հովանիսյան։ Ես մի շաբաթ էս սոված կարան նստեմ։ Բայց դու չես գալիս, միայն քո մասին եմ լալիս, ուր ես սիրելիս, արի մոտս, սիրե… Սենց էլ չի ակնվում Արսեն Սաֆարյանը։ Իմ անունն է Պապի Պողոսյան։ Իմ ուղես կտլի զա սկլամ նազլի մրազը, խաժում է ծիվ դվերի սլովնը վ սատի ուլսկիղ ծվիտով։ Բարև ձեզ հարգելի ժուրիկ։ Բարև։ Իմ անունն է Երկիչ Անդի։ Ես կգադարեմ նամի նազնի երկը։ Նամի նազնի, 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 ձերը սազնի, սազնի, սազնի։ Բարև ձեզ, իմ անունն է Մարիո։ Մեր անունն է դուետ տրիո, կերքենք թիվ հինգ։ Դե արի սիրուն աղջիկ արի, որ ծանոթանանք տիկո, աբո տիկո, աբո տիկո, աբո տիկո։ Քո ամեն մի վարկյանը սեր է ու մի կյան, անսահման է իմ սեր։ Բարի գունձես, իմ անունն է Միշո, ես ռեպ եմ անելու եկեք իմ հետևից։ Ես կանյաց եմ ստե ու ասում եմ ձեզ, եթե շշկրվեք, կտ*** ես ձեզ, եթե շշկրվեք, կտ*** որով էտ եմ դատարկա մեջները, հեյ, հեյ, մի օր, հեյ, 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 հենց ես օր, հեյ, հեյ։ Հարգաժան ժուրի, կարելի առաջինը ես արտահայտվեմ, Միշո ջան, կերպարի հետ կապված խնդիրներ չկան, կերպարը շատ լավ էր ընտրված, բրավո։ Սակայն նախադասության մեջ իմաստային մի քիչ փոփոխություն նկատեցի։ Այ դու երգում ես օրինակ հեյ հեյ, լավ տնի որ երգես հեյ մո հեյ հեյ հո հեյ։ Իմ անունն է Վարդան Գեղ Ենոքյան, ջնջել եմ լոտոն, շահել եմ լվացքի մեքենան։ Բազմել ես լեռներին, ունես հազար շեն, արծիվների բույներ չկնաղ գետաշեն, բարբարոս ցեղերին անդադար սանձով։ Բարև ձեզ, ներկայանամ, ես ավարտել եմ Վիեննայի կոնսերվատորիան, բազմաթիվ մրցանակների դափնեկիր եմ, երիտասարդ Մոցարտ,
որի դափնեկիրը իդեպ աշխարհում միայն ես եմ։ Երիտասարդ Պուչինի խոստումնալից Վերդի, ինչպես նաև Ռախմանինով մեր օրերում ներկայանամ, իմ անունն է Արտաշ Ասատրյան։ Իմ ընկեր, լավ ընկեր, ընկերությունը մեր։ Բարձր ձեզ, իմ անունն է Դերենիկ։ Երգելու եմ մի երգ, որ բեմադրել եմ ես ինքս ու տատիկս ինքը։ Սկսեք։ Երգ, ինչ երգում եմ, ցուցադրում եմ։ Եվ գնացքը չուկ չուկ չուկ, եվ գնացքը չուկ չուկ չուկ, ամպերը խավար, շատ ամպերն են խավար, անցնում եմ անցորդներին բարևում, եւ շնիկներին սիրում, դիզոտներին չեմ սիրում։ Բարձ ձեզ, իմ անունն է Թաթա։ Դե երգի։ $25,000 տվեք, երգեմ։ Բարձ ձեզ, իմ անունն է Վիոլետ Գրիգորյան։ Ոայ, այս ինչ նման է այս աղջիկը ինձ նմանակում։ Այո, ջանք չեմ խնայել, որպեսզի ձեզ նմանվեմ Տիկին Գրիգորյան։ Սկսեք, ես գրել եմ նոր բանաստեղծություն։ Առաջինին ծանոթ եք, առաջինը Լորիկի մասին է, Լորիկս։ Այժմ երկրորդ բանաստեղծությունը պատրաստ եք։ Գնացինք, երեք, երկու ու մեկ։ Երկու կլոր ծ... Vitaminer yeterim kandı ben kuruyum ek şapatit.